Եվս մեկ մասնակից մնաց ներկայացնեմ ձեր ուշադրությանը և ես առանց չարաշահելու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան։ Մաքրասիրությունն իմ կարծիքով բնավորության գիծ է, որն ինչ խոսք ամրապնդվում է նաև ընտանիքի դաստիարակությամբ։ Ես մանկուց մեր տանը տեսել եմ մաքրություն, կոգիկություն, որ ամեն իր ճիշտ իր տեղում է, և ինձ համար այդ ամենը դարձել է ապրելակերպ։ Ալբերտ Ղազարյան։ Միշտ չեմ վստահում իմ մեքենայի լվանալը և միշտ ես եմ տանում լվանալու։ Շատ դեպքեր են եղել, որ ես խնդրել եմ, որ լվանան լավ, բայց հասկացել եմ, որ ամենալավը ես եմ իմ մեքենան լվանում, մաքրում։ Ես սիրում եմ այդ աշխատանքները։ Իհարկե կապված իմ մեքենայի, կլինի տան հետ կապված, իմ սենյակը, ես պետք է իմ ամենիչը մաքրության հետ կապված ապահովեմ։ Ես մաքրում եմ, մաքրում եմ, մաքրում եմ ձեր 10 տարվա կերտ եմ մաքրում։ Ես շատ մեծ տեղ եմ տալի գրքերին, շատ բծախտիր եմ դասավորվածության հետ կապված, պետք է բոլոր գրքերը այնտեղ լինեն, որտեղ տեսանելի, որ ես իմանամ յուրաքանչյուր գրքի տեղ։ Շատ եմ օգտվում համակարգիչից և կարելի ասել օրվա մեջ 2-3 անգամ համակարգիչ եմ մաքրում սփրեյներով, որ հանկարծ չփոշոտվի։ Չեմ սիրում, երբ որ փոշիներ տեսնեմ այդ արանքները, կնոպկաների, ամեն ինչի մեջ եմ տենց, պետք է բաժակը տակը ապսե լինի, ամեն ինչը պետք է տեղը տեղի լինի։ Չգիտեմ դա լավ է վատը, բայց բնավորության գիծ է ձևավորված, որ իդեալական պետք է լինի ամեն ինչ։ Есть. Մի տեղ պետք է գնամ, կլինի երկրից դուրս, թե քաղաքի մեջ, շատ դժվար է մի տեղ նախ գնում, որ գիտեմ ինչ որ երկար ժամանակով պետք է գնամ։ Դա մեծ process է ինձ մոտ, ու պավիսակից սկսած դասավորվել, որ էս էլ լինի, պետք է ամեն ինչ լինի։ Նույնիսկ կարա չօգտագործեմ դա ես, բայց պետք է այդ ամեն պարագաները մաքրության հետ կապված լինի ինձ հետ։ Ալբերտն անկեղծ խոստովանում է, որ իր համար շատ կարևոր է, որ թե իր առօրյա և թե բեմական հագուստը լինի ոչ միայն մաքուր, այլ նաև անթերի հարթուկված։ Օ, հագուստը դա կատաստրոֆա է։ Մաքուր կախված է, ասես, միշտ ամեն ինչը, ես պետք է ամեն ինչը իր տեղում լինի։ Կարողով ամեջ 2-3 հատ հագուստ ես փոխեմ գործի վերումով, ու ես որոշեցի պետք է ես ունենամ, չգիտեմ, steamer են ասում ինչ, ինքս հարթուկեմ, որ իմ մայկաները առակ-առակ ես ինքս հարթուկեմ և հագնեմ։ Մայրիկիս այդ հարթումից շատ օգնում, ամեն ինչ ես պատրաստում եմ, մաքուր, կոկիկ, չկա մի վերնաշապիկ, որ մի քիչ ինչ-որ բից լինի, դա միանգամից ուղարկում համապատասխան վայր։ Այդ առումով ինքը շատ բծախնդիր եմ, շատ կարևորություն եմ տալիս կոշիկների մաքրությանը, ունեմ վաքսեր, գերմանական, սենց հատուկ ես իմ ինչ մեղրամոմով։ Ալբերտն անկեղծ խոստովանում է, որ առանձնահատուկ տեղ իր համար զբաղեցնում է բույրը և օծանելիքը։ Բույրեր շատ եմ սիրում, ու ես մի հատ շատ վատ խայսաց ունեմ, ինձ մոտ որ տեսնեք 10 քանի հատ բույր միանգամից բաց, ու ես պետք է այդ ամեն ինչը օգտագործեմ միաժամանակ։ Այդ ամենին երկիչ Ալբերտ Ղազարյանը հավելեց. Ես չափից դուրս եմ դարձել, բայց տանեցիները փորձում են լավ վերաբերվեմ, որտեղ իրենք էլ են շատ մաքրասեր, մայրիկս, հայրիկս, ինձ փոքր տարեկից այնպես ստացվա, որ ես էլ իրենց կրող է դարձա, ու մեր տանը պետք է մաքրությունը իր տեղում ունենա։ Չորսկոմը վարդունազանք, հազար կարոտ ու երազանք, աղ ինչ լավն ես իմ սիրո հասանք։